Ողջույն հարգելի ընկերներ, ես Իրաքի օրով որոշեցի էլի ձեր գլուխը տանեմ։ Ուրեմն գերմանացի մի հրաշալի գրող կա, Գենրիխ Պյոլ, նա նաև Նոբելյան մրցանակակիրը։ Այս մարդը ունի, այս մարդու գրքերը բոլորը հրաշալի են, բոլոր պատմությունները ֆանտաստիկ են։ Նա մի գիրք է գրել կլոունի աչքերով, ծաղրածուի աչքերով, որտեղ նա ներկայացնում է մի փոքր մարդու ապրումները պոստնացիստական տարիներին, մի փոքր, բայց իրականում շատ մեծ մարդու կյանքը պոստֆաշիստական տարիներին, որտեղ նա նկարագրում է, թե ինչպես էին մարդիկ մի քանի տարի առաջ հանդես գալիս ֆաշիստական լոզունգների ներքո, և ընդամենը իրավիճակի փոփոխությամբ դառնում են դեմոկրատներ, դառնում են լիբերալներ, որտեղ նա ներկայացնում է, թե ինչպես էին մարդիկ կուրորեն ենթարկվում կամ իրենք իրականացնում ռասայական հանգամանքներով պայմանավորված սպանություններ, բայց ընդամենը մի քանի տարի հետո կամ մի քանի ամիս հետո սկսում խոսել մարդկանց իրավունքներից։ Այդպիսի մարդկանցից մեկն էր նաև գրքի հերոսի մայրը, Գենրիխ Շների մայրը, ում ինքը ատում էր, ով ֆրոնտ էր ուղարկում իր աղջկան ֆաշիստական գաղափարների համար պայքարելու, ով ամեն ինչ անում էր, որպեսզի ֆաշիզմը հաղթի, և ընդամենը ֆաշիզմի պարտությունից հետո հիմնում է մի կազմակերպություն, որը սկսում է զբաղվել տարբեր ազգերի իրավահավասարության հարցերով ՖՌԳ-ում, Գերմանիայի Ֆեդերատիվ Հանրապետությունում։ Այսպիսի երկերասանություններ, այսպիսի ամորալ երևույթներ եղել են մինչ նացիզմը, նացիզմի ընթացքում և նացիզմից հետո, և այսպիսի երևույթներ իհարկե ավելի մանր մասշտաբներով, ինչու եմ ասում ավելի մանր մասշտաբներով, որովհետև Հայաստանի Հանրապետությունը և Հայաստանի Հանրապետությունում գեներացվող հանցագործ մթնոլորտը, Հայաստանի Հանրապետությունում ստեղծված կուլտուրան, շակերտավոր կուլտուրան, այսինքն կուլտուրա ասելով այս պարագայում ես նկատի ունեմ հասարակական հարաբերությունները, միջազգային հարաբերությունները, ստեղծված արժեքները կամ շակերտավոր արժեքները օբյեկտիվ հանգամանքների բերումով հազար անգամ ավելի նվազ են, ավելի փոքր են գերմանական կուլտուրայից, գերմանական սուբկուլտուրայից, բայց այսպիսի երևույթները հատուկ են նաև մեզ, էլի եմ ասում փոքր մասշտաբներով։ Ես 2018 թվականին, և այսպիսի երևույթները ոչ սկսվել են մեր ժամանակներով, ոչ էլ ավարտվելու են մեր ժամանակներով, այսպիսի երևույթները շարունակվելու են, ինչքան որ գոյություն ունի մարդկությունը։ Ես 2018 թվականին մի հարցազրույցում ասացի, որ ոչ թե Նիկոլն է ծնել այս կուլտուրան, այդ կուլտուրայի ծնունդն է Փաշինյանը, Նիկոլը։ Փաշինյանը, Նիկոլը մի քիչ խապեպա է, մի քիչ ճշմարտախոս է, մի քիչ իրավունքի ռահվիրա է, մի քիչ խուլիգան է, ըստ իրավիճակի։ Նայես թե երբ է, ինչպես հարկավոր խոսել, նա մի քիչ ազգայնական է, մի քիչ լիբերալ է, երբ որ պետք է նա ասում է ոչ մի թուփ, ոչ մի թիսլող մենք չենք տա, երբ որ պետք է նա ասում է, որ այդ հողերի ադրբեջանապատկան լինելը ոչ միայն ես եմ ընդունում, այլ նաև դրա ընդունելը իրականացրել են Հայաստանի Հանրապետության, դա ընդունել են այլ նաև Հայաստանի Հանրապետության նախկին իշխանությունները։ Փաշինյան Նիկոլը այսպես կոչված հայկական կուլտուրայի ծնունդն է, այլ ոչ թե հակառակը։ Տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունում գեներացվել է ոչ թուրքացմանը, ոչ թրկասմանը այդ մթնոլորտը։ Այն մարդիկ, ովքեր գեներացնում են, այն խմբերը, ովքեր գեներացնում են այդ մթնոլորտը, այդ քաղաքականություններին իրականացնում այսպես կոչված, այդ մարդկանցից շատերը, այդ խմբերի ներկայացուցիչներից շատերը հայտնվեցին ազգային ժողովում։ Վերջին տարիներին ազգային ժողով
մտնում, դուրս էին գալիս որպես նախարարներ եւ նաեւ ազգային ժողովում աշխատում էին մարդիկ, ում նկատմամբ առնվազն ծանրակշիռ մեղադրանքներ կային, որ նրանք նախկինում եղել են համագործակցողներ թուրքական հատուկ ծառայությունների համագործակցության փորձեն ունեցել։ Եվ առաջին հայացքից թվում էր, թե հիմա այս մարդիկ այդպիսի մեղադրանքներ իրենց վրա ունեցած մարդկանց կաշիները քերթելու են։ Բայց զավեշտը այնտեղ է, որ այդպես էլ ամիսների տարիների ընթացքում, ամիսների ու տարիների ընթացքում որևէ մեկը չկազմակերպես մի նորմալ լսումներ, որտեղ պիտի քննարկվեր այդ հարց։ Որևէ մեկը չկազմակերպես մի լսումներ, մի քննարկումներ, որտեղ պիտի կանչեին նաև ազգային անվտանգության ծառայության տնօրենին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ կառավարությունը, կառավարության ենթակա վարչապետին ենթակա մարմինները գտնվում են ազգային ժողովի վերահսկողության ներքո։ Չկազմակերպեցին քննարկումներ, որտեղ պիտի հրավիրվեին ԱԱՀ ներկայիս պատասխանատուները։ Եթե չէին գա ԱԱՀ ներկայիս պատասխանատուները կառավարության ղեկավարը, եթե կառավարության ղեկավարը չէր գա, պիտի հրավիրվեին ուրեմն նախքին պատասխանատուներին, պատասխանատուների տեղակալներին, ընդհուպ մինչև նախագահներին, որպեսզի այս հարցը պարզաբանվեր։ Մենք ունենք 4 օրյա պատերազմը քննող հանձնաժողով, որի աշխատանքներին, որի հարցերին գնում էր պատասխանելու Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահը։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ 3-րդ նախագահը գնում էր պատասխանելու Անդրանիկ Քոչարյանի հարցերին, Քրիստինե Պողոսյանի հարցերին, ինչու պիտի այդ հանձնաժողովը, եթե ստեղծվեր, Սերժ Սարգսյանը չգար այդ հարցերին, այդ մարդկանց հարցերին պատասխանելու համար, բայց չստեղծեց ոչ հանձնաժողով, ոչ լսումներ, ոչ մի բան չեղավ։ Բայց հենց այդ նույն մարդիկ պարլամենտի աշխատանքները ավարտվում էին, եւ նրանք դուրս էին գալիս փողոց եւ գոռում էին ոչ թուրքացման։ Ու այս ամենը միգուցե խորքային վերլուծություն չէր անում ժողովուրդը, բայց այնուամենայնիվ ժողովուրդը հասկանում էր, որ այստեղ մի բան այն չէ։ Բնազդաբար էր միգուցե հասկանում, բայց հասկանում էր։ Սա երեսանիության, երեսպաշտության եւս մի գագաթ է, որը գրավում էր հայկական, քաղաքական, այսպես ասած, կուլտուրայի ներկայացուցիչների կողմից։ Հող հանձնողին պիտի հանձնենք հողին, տարիներ շարունակ գոռում էին հայ ազգայնականները, հատկապես հայ ազգայնականները։ Հողերը այս մարդը ոչ թե հանձնեց, այս մարդը ավելի վատ բան արեց։ Նա այդ հողերը պարտվեց։ Ես 18 թվականին մի հարցազրույցում ասել էի, որ Փաշինյան Նիկոլը այդքան ուժ չունի, որ կարողանա հողերը պահել, եւ նաեւ այդքան ուժ եւ հեղինակություն չունի, որպեսզի կարողանա այդ հողերը հանձնել։ Փաշինյան Նիկոլը կարող է միայն երկիրը մտցնել դավադիր պատերազմի, դավադիր ողբերգության մեջ, հենց այդպես էլ եղավ։ Այսինքն այս մարդը ավելի վատ բան արեց, նա պարտվեց հողերը, հողերի հետ նաեւ պարտվեց ազգի արժանապատվությունը եւ ինքնասիրությունը։ Բայց այն մարդիկ, ովքեր տարիներ շարունակ գոռում էին, այդ կրիչալկերն էին գոռում, նրանց մի մասը սկսեց ենթարկվել այս արերևույթ թշնամական ռեժիմին, մի մասն էլ իրենց պահում էին այս մարդկանց հետ հարաբերություններում հարսի նման։ Սա ևս երեսպաշտության, երկերեսանիության սկզբունքներ չունենալու դրսևորում է։ Կային մարդիկ, կային խմբեր Հայաստանի Հանրապետությունում, որոնք գոռում էին ինչ-որ մի մարդու, ինչ-որ մի կոնկրետ մարդու ազատությունն էին պահանջում, ասում էին քաղ բանտարկյալ է, ազատությունն են պահանջում։ Երբ որ ազատ էին արձակում, իրենք ուրախանում էին, նկարներ էին զետեղում, անցավ շատ կարճ ժամանակ, հենց այդ նույն խմբերը, նույն մարդիկ սկսեցին այսպես ասած կենցաղային մակարդակով, սոցիալական հարթակների մակարդակով առնվազն այդ մակարդակներում պահանջել էլի հենց այդ նույն մարդու ձերբակալություն, հենց այդ նույն մարդու կալանավորում։ Ամիսներ առաջ ազատ արձակեք, անցնում են ամիսներ,
անում են ամեն ինչ, որպեսզի այդ մարդը կալանավորվի կամ ձերբակալվի, սա այն դեպքում, երբ որ ինչ-որ նոր հանգամանքներ չեն էլ ի հայտ եկել, որ ասես թե մենք չգիտենք, որ ինքը նախկինում մարդ է կերել, հիմա պարզվեց, որ մարդ է կերել, այս մարդիկ էլ չիմանալով են պահանջել, հիմա պահանջում են ձերբակալությունը։ Սա հայկական, քաղաքական, ավելի ճիշտ գավառական կուլտուրան է, որի ծնունդն է Նիկոլ Փաշինյանը։ Ազգայնական հողի վրա, ազգայնական, այսպես ասած, քովի տակ, հողի տակ հանդես եկած մարդիկ, ում գործունեությունը գլոբալիստական է։ Ազգայնական քողի տակ հանդես եկած մարդիկ, ում խոսքը գլոբալիստական է։ Ուլտրաազգայնական մարդիկ, ում գործունեությունը, ում խոսքը ամբողջությամբ մերժում է մեր քրիստոնեական հավատքը։ Ամբողջությամբ։ Եթե մենք փորձենք սահմանել, թե ինչ է ազգը, եվ ինչ որ հղումներ անել այն մարդկանց վրա, ովքեր տարիներ շարունակ այս ոլորտում մեծ գիտական աշխատանք են կատարել, կհանգեք մի բանի, որ ազգը սա ընդհանուր մի սահմանման կհանգեք, որ ազգը ընդհանուր տրադիցիաներ ունեցող, պարտադիր ընդհանուր տրադիցիաներ ունեցող մարդկանց խումբը, որոնք նաև ունեն ընդհանուր նպատակ, եւ այնտեղ գրվում է, որ սա ես ամենա ընդհանուր սահմանումն եմ բերում Հոբսբաումի։ Ընդհանուր տրադիցիաների մասին է խոսում։ Իսկ մեր ընդհանուր տրադիցիաները քրիստոնեական ընդհանուր տրադիցիաներն են։ Մենք այլ ընդհանուր տրադիցիաներ չունենք։ Եվ ուլտրաազգայնական քողի տակ հանդես եկող մարդիկ կարծես թե պետք է ֆիքսեին այդ ընդհանուր տրադիցիաները, բայց իրենք մերժում են այդ ընդհանուր տրադիցիաները, բայց ասում են, որ իրենք ուլտրաազգայնական են կամ ազգայնական են եւ բռնել են գլոբալիստական, այսպես ասած, գիծը, հակառուսական գլոբալիստական ստորակետ, հակառուսական եվ այսպես շարունակ գցել։ Մարդը հանդես է գալիս լիբերալ հայացքներով, մարդակենտրոն հայացքներով, մարդը եւ շատ ճիշտ է ասում, որ քաղաքականությունը պիտի ծառայի մարդուն, քաղաքականությունը պիտի ծառայի մարդու իրավունքներին, մարդու ազատություններին եւ ոչ թե հակառակը։ Եվ հենց այդ նույն մարդը ասում է, որ եթե Փաշինյան Նիկոլը, սա ֆանտաստիկա է, իրականացնի Զանգեզուրի միջանցքը, ինքը պահանջելու է Փաշինյան Նիկոլի հրաժարական։ Այս մարդը երևի չգիտի, որ Փաշինյան Նիկոլը ամիսներ առաջ Ջաբրայելի մատույցներում բարի բուն իմաստով մատաղ է արել մի ողջ սերունդ։ Եվ սա այս հանգամանքը պատճառ չի, հիմք չի, որ ինքը պահանջի Փաշինյան Նիկոլի հրաժարականը, նա կպահանջի Փաշինյան Նիկոլի հրաժարականը, եթե Փաշինյան Նիկոլը իրականացնի գործողություն ընդդեմ Հայաստանի Հանրապետության սուվերենության։ Եվ այս պատմածը դառնում է ավելի վախենալու է դառնում, սարսափելի է դառնում, երբ որ հիմանում ես, որ տվյալ մարդը ոչ միայն լիբերալ դաշտում հանդես եկող հասարակական գործիչ, այլ նաև բժիշկ է։ Եվ սա մենք ենք։ Սա այս կուլտուրան է։ Այս կուլտուրան ծնվել է, առաջացել է, կառուցվել է մեր բոլորիս ջանքերով։ Ես վերջերս կարդում էի մի հատ լեկցիա եք արտում Մերաբի, որտեղ ինքը խոսում էր Դեկարտի մասին, եւ նաեւ խոսեց այն մասին, որ Դեկարտը ժամանակին հղում է արել ինչ-որ հարցի վերաբերյալ Պլատոնին, ով այդ հարցի վերաբերյալ իրեն հերթին հղում է արել մի հայ մարդու։ Մեր թվարկությունից առաջ 4-րդ դար, հույն մեծագույն փիլիսոփաներից մեկը, ինչ որ
ինչ որ հարաբերություն նկարագրելու համար հղում է անում մի սովորական հայ մարդու վրա։ Դու ապշում ես, որ այսքան հին թե պետ հայ ազգը ավելի հին է, քան թե այդ ժամանակահատվածը։ Բայց երբ որ վերցնում ենք այդ սահմանը, այսքան հին ազգը, այսքան հին պատմություն ունեցող ազգը գտնվում է հիմա այս ծանր, այս ծանր իրավիճակում։ Իհարկե սա եւս բացատրվում է։ Կան փիլիսոփաներ, ովքեր ասում են, որ բարոյականությունը մառանը չունի կումուլատիվ էֆեկտ, այսինքն ինքը չի կարող կուտակվել ի տարբերություն գիտության։ Գիտության մեջ ամեն հաջորդ սերունդը սկսում է նախկին սերունդի ձեռքբերումներից, դրա համար գիտությունը զարգանում է։ Բայց բարոյականության մեջ, էթիկայի մեջ, մորալի մեջ ամեն հաջորդ սերունդը չի կարող սկսել նախկին սերունդի ունեցած ձեռքբերումներից, որովհետև այն հավաքվելու էֆեկտ չունի։ Եվ դա է նաև պատճառը, որ մենք գտնվում ենք, մենք հայերս, լինելով այսքան հին, գտնվում ենք այսպիսի ծանր մարայլի առումով, մեր մոտ ոչ քաղաքական ճգնաժամ է, մեր մոտ ոչ տնտեսական ճգնաժամ է, ոչ սոցիալական ճգնաժամ է, մեր մոտ առաջին հերթին, առաջին եւ վերջին հերթին մարդկային սովորական խորը ճգնաժամ է։ Մարդիկ տարիներ շարունակ հանդես են եկել, էլի են կրկնում, սա շատ ցավոտ հարց է ինձ համար, Ղարաբաղը պաշտպանելու լոզունգներով, բայց այդ մարդիկ, այդ մարդկանց ընկերները սովորական ձևով բանակից փողը տվել, ազատվել են։ Այդ մարդիկ չեն գնացել Արցախում պոստ կանգնեն, ժամկետային ծառայության մասին է խոսքը, եւ այդ մարդիկ չեն գնացել Արցախում դնեվալնի կանգնեն, հերթապա կանգնեն, ճաշարանի վերակարգ կանգնեն, պլաց ավլեն, զենք մաքրեն, չեն արել այդ մարդիկ։ Բայց այդ մարդիկ գոռում, գոչում են միջև հիմա, որ Արցախը իրենց համար շատ կարևոր է, որ Արցախը իրենց համար շատ թանկ է։ Ասա ենք մենք ստեղծել, հարգելի ընկերներ, ես չեմ ասում, որ տվյալ ուժերը, ուժերի ներկայացուցիչները, տվյալ անձինք չպիտի զբաղվեն հասարակական գործունեությամբ, կամ վաղը մյուս օրը չպիտի զբաղեցեն պետական բարձր պաշտոնյա, բայց այդ մարդիկ պիտի հասկանան, թե իրենք ինչ են արել եւ ինչ են անում, եւ գոնե սովորական ներողություն խնդրեն, գոնե սովորական ներողություն խնդրեն։ Հայաստանի Հանրապետությունում կան խմբեր, ովքեր ատում են նախկինների, շատ մարդիկ կան, եւ ոչ առանց հիմքի, ոչ առանց հիմքի ատում են նախկինների, հենց նախկինների դեմքը տեսնում են իրենք հերոստա էկրանների ցայգում, ու ճշումը սկսում է բարձրանալ, եւ սա գիտեն նաեւ նախկին ֆունկցիոներները։ Հիմա այդ նախկին ֆունկցիոներները, ովքեր ակտիվ զբաղվում են հասարակական, քաղաքական գործունեությամբ, իրենք կամ պիտի այդ մարդկանց տրամադրությունները փոխեին, կամ պիտի իրենք դուրս գային քաղաքականությունից, եթե ուզում էին, որ երկիրը ազատվի Նիկոլիզմից։ Բայց իրենք ոչ միայն հասարակական այդ տրամադրությունները չեն կարող փոխել, այլ նաև իրենք այսպես համառորեն մնում են հեռուստաէկրաններից այն կողմ, եւ որևէ մեկը բովանդակային առումով չի զղջացել ձևական ներողություն 1-2 հոգին խնդրել, բայց բովանդակային առումով չի զղջացել եւ չի փորձել ապաշխարել, այսինքն կան նախկիններ ատողներ, կան նախկիններ, ովքեր պայքարում են Նիկոլի դեմ, բայց իրենք իրենց ներկայությամբ օգնում են Նիկոլին, մի խոսքով մի հատ աջակ սանդալ է ստեղծվում, եւս մեկ անգամ ցույց տալով հայկական քաղաքական դաշտի ամորալությունը։ Թուրքերը ուզում են Զանգեզուրի միջանցքը, թուրքերը վաղուց Հայաստանի Հանրապետության որ ծայրից ուզել են, մտել են, եւ որ ծայրից ուզել են, դուրս են եկել։ Սա ինչ նորություն է ձեզ համար։ Թուրքերը վաղուց կարողացել են ազդել Հայաստանի Հանրապետության ներքին քաղաքական կյանքի վրա, եւ նաեւ դրա դրսևորումն է, որ ազգային ժողովում իմ
քիչ առաջ բարձրացած հարցերը չքննարկվեցին։ Դա եղել է Թուրքիայի կառավարության ուղիղ ցանկությունը։ Բայց մենք էլի կշարունակենք գոռալ, մենք էլի կշարունակենք հագնել թուրքական շալվարներ, տաբատներ, թուրքական ներքնազգեստ, լսել թուրքական երաժշտություն և գոռալ, որ դեմ ենք թուրքացմանը, դեմ ենք նաև քրիստոնեական տրադիցիաներին ու նաև դեմ ենք թուրքացմանը։ Եթե Հենրիխ Բյոլը ապրեր մեր ժամանակներում, ինքը անպայման Գերմանիայից կգար Հայաստան, որպեսզի մի հատ էլ գիրք գրեր մեր մասին։ Օտարի Իոսելյանին, վրաց մեծ կինոռեժիսորը, կերազեր երևի մի այնպիսի պարադոքսալ սցենաներ նկարագրել, որը հիմա, որոնք հիմա տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Ու այս ամենը կմաքրվի շատ հեշտ։ Սա խավար է, ինչ որ ես ներկայացնում եմ։ Այս ամենը շատ հեշտ ձևով կմաքրվի, եթե մի այդ մարդ հայտնվի կամ մի խումբ մարդիկ հայտնվեն քաղաքական դաշտում, ովքեր լույսի նման ես ամենը բանն ուղղակի մաքրելու են։ Այդ մարդիկ հայտնվեցին, այս ամենը կվերջանա։ Եթե այդ ուժերը չհայտնվեցին, այս ամենը կշարունակվի հավերժ։ Շնորհակալ եմ ուշադրության համար ձեզ բոլորիդ, ցանկանում եմ երկրաշարժից հետո բան նկարվեց, Ալբերտ Մկրտչյանը մի ֆիլմ նկարեց երկրաշարժի մասին, ռեժիսորը ինքն էր, որը կոչվում էր Ուրախ ավտոբուս։ Այդտեղ իմիջիայլոց, քանի որ խոսքը Ալբերտ Մկրտչյանին վերաբերեց, ես եթե չեմ սխալվում, մենք նաև հիմա նոր ռեժիսոր ունենք, Մկրտչյան ազգանունով, ով նաև 2018 թվականի դեպքերի վերաբերյալ ֆիլմ էր նկարել։ Ֆիլմը, ես ուղղակի ուզում եմ երկու բառ ասել ֆիլմի մասին, ֆիլմը ոչ միայն վատն էր, այլ ֆիլմը ընդհանուր առմամբ սրտի և կեղծիքի մասին էր։ Այսինքն ճշմարտության տեղը այդ ռեժիսորը, ով բարեկամական կապ ունի, եթե չեմ սխալվում, Ալբերտ Մկրտչյանի տղան է, եթե չեմ սխալվում։ Ֆիլմը ամբողջությամբ ճշմարտության տեղ փորձում էր ժողովրդին հրամցնել կեղծիքը և սրտը։ Եվ Ալբերտ Մկրտչյանի այդ հրաշալի ֆիլմը, կոչվում էր Ուրախ ավտոբուս, երկրաշարժի մասին, ինչ ասեմ, բոլորի ցանկանում եմ ուրախ կիրակի, հուսանք այս ամենը շուտով կավարտվի։ Շնորհակալ եմ ուշադրության համար։